Աստված օրհնի բոլորիդ, մեծ պատիվ է ինձ համար այստեղից խոսելը Կիրակի օրը։ Շնորհակալ եմ Սարգիս եղբոր համար, նաև Արամին, որում հետ եմ կողքին եմ։ Այսօրվա խոսքս վերնագրել եմ կենդանի հավատ գործերով արտահայտված։ Ինչ է կենդանի հավատքը։ Այս խոսքը ես վերցրել եմ որպես լինք Աստվածաշնչից Հակոբոս 2:17 համարից, որտեղ Հակոբոսը առաքյալը ասում է, որ հավատքը առանց գործերի մեռած է։ Եթե նայենք այս խոսքը հակառակ իմաստով կհասկանանք, որ մեր հավատքը կենդանի այն ժամանակ, երբ որ ցույց ենք տալիս գործերով։ Եվ այդ գործերը փառավորում են մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Գործեր չենք, երկու տեսակի գործեր կարող ենք հասկանալ։ Գործեր, որոնք անում ենք Աստծու առաջ ինչ-որ արդարացում ստանալու համար, եւ գործեր, որոնք բխում են մեր հավատքից, ճշմարիտ հավատքից։ Բայց այսօրվա խոսքս գործերն են, որոնք բխում են մեր հավատքից, մեր փոխված հավատքից, մեր փոխված կյանքից։ Այսօրվա խոսքս այդ գործերի մասին է։ Օրենքի գործերը ոչ ոքի չկարողացավ արդարացնել, եւ խոսքը օրենքի գործերի մասին չի, այլ այն գործերի մասին, որ բխում են մեր սրտից, մեր հնազանդ սրտից, մեր սիրուց, այն ամեն ինչից, ինչ որ փառավորում է Աստծուն, դա կոչվում է գործեր։ Մեր կյանքի մեջ պտուղները, մեր հոգևոր պտուղները փառավորում են Աստծուն, թե ոչ։ Արդյոք մեր հավատքը կենդանի է, թե ոչ։ Այսօր խոսելու ենք դրա մասին, եւ այսօրվա խոսքը ավելի շատ սթափեցնող եւ հորդորող խոսք է, եւ այս ամեն ինչը շատ կարեւոր է, որովհետեւ Աստված սիրում է ամեն մեկից, Աստված սիրում է իր որդիներին, սիրում է, որ իր որդիները քայլեն ուղղության մեջ, ուղիղ ճանապարհների մեջ, հնազանդության ճանապարհների մեջ, եւ այսօրվա խոսքս հենց սրա մասին է, մեր շարժառիթների մասին է, եւ ուզում եմ այս խոսքը սկսեմ 2 Տիմոթեոս 3:16-17 համարներում, որտեղ խոսքը ասում է. Սուրբ գրքի ամեն գիրք Աստվածաշունչ է եւ օգտակար է ուսուցանելու, հանդիմանելու, ուղղելու եւ արդարության մեջ խրատելու համար։ Նպատակը ինչն է, 17 համարում կարող ենք կարդալ, որպեսզի Աստծո մարդը լինի կատարյալ եւ պատրաստ ամեն տեսակ բարի գործերի։ Աստծո խոսքը մեզ սովորեցնում է, Աստծո խոսքը մեզ հանդիմանում է, Աստծո խոսքը մեզ խրատում է։ Եկեք այսօր մեր սրտերը բացենք Աստծո խոսքի առաջ, որպեսզի այդ խոսքը գա ու կատարի այն ինչի համար դուրս է եկել եւ պարափետ չդառնա, որովհետեւ Աստված ունի մեզ համար ծրագիր, Աստծո բարեհաճությունը ամեն մեկիս վրա է։ Եվ խնդրում եմ Աստծոց, որ այսօր այդ ծրագիրն ու տեսիլքը, որ ունի ամեն մեկիս համար, թող իրականանա Հիսուսի անունով։ Եվ որպեսզի Աստծո մարդը լինի կատարյալ Աստծո մարդը լինի, որովհետև մենք ունենք օրինակ մեր առջև Հիսուս Քրիստոսին, որը կատարյալ էր երկրի վրա, ինքը քայլեց հնազանդության մեջ, ամբողջ իր կյանքի ընթացքը քայլեց հնազանդության մեջ, եւ որպես օրինակ ունենանք Հիսուս Քրիստոսին, որ ինչպես ինքը հնազանդվեց մինչև վերջ ու գնաց մինչև մահ ու իր սերը ցույց տվեց մեր հանդեպ, եւ այդ դա սիրո ճանապարհ էր, Քրիստոսը քայլեց սիրո ճանապարհով մեզ փրկագնելու սատանայի իշխանությունից եւ բերելու իր որդու արքայության մեջ։ Եվ ամեն տեսակ բարի գործերի համար, որպեսզի ջանք անենք, որ մեր գործերը լինեն բարի, որ մեր պտուղները Երևան մարդկանց առաջ, մեր փոխված կյանքի պտուղները Երևան մարդկանց առաջ։ Եվ աշխարհն էլ տեսնում է այդ փոփոխությունը մեր կյանքի մեջ, եւ որպես լույս մենք Աստծո որդիներ, պետք է որպեսզի աշխարհն էլ տեսնի մեր փոփոխությունը, որ մենք լույսի որդիներ ենք, մենք աղ ենք եւ լույս ենք աշխարհի մեջ։ Եւ այդ լույսի ներքո կան այդ մարդիկ, ովքեր ուզում են, որպեսզի իրանց կյանքն էլ լուսավորվի ու փոխվի։ Եբրայեցիների 4:12-13 համար ասում է. կենդանի է Աստծո խոսքը եւ ազդեցիկ եւ ամեն երկսայրի սրից էլ ավելի կտրուկ է եւ այն թափանցում է մինչեւ հոգու շնչի եւ հոդերի եւ ողնածուծի բաժանվելը եւ քնում է սրտի խորհուրդները եւ մտքերը եւ նրա առաջ չկա անտեսանելի ոչ մի արարած։ Եվ ամեն բան պարզ եւ հստակ է նրա առաջին եւ ամեն մեկս հաշվետու ենք նրան։ Այստեղ տեսնում ենք, որ գործերը մեր համար կարևոր են։ Կարևոր է ոչ միայն հավատալը Աստծո խոսքին, այլ մեր հավատքից բխած գործերը ցույց տալու, մեր կյանքի փոփոխությունը ցույց տալու համար։
Եվ այդ գործերը եթե չեն փառավորում Աստծուն, նորից վերանայենք մեր հավատքը, Տեր, ես արդյոք գնում եմ ճշմարիտ հավատքով, արդյոք այդ ընթացքը, որ ես գնում եմ, հաճելի է քեզ, ընդունելի է քեզ։ Իսկ եթե չէ, Աստված ցանկանում է եւ որդորում է մեզ եւ խրատում է պես, որպեսզի մենք դառնանք իր ճշմարիտ ճանապարհներին, դարձնանք իր խորհուրդներին, որ իր խորհուրդները լինեն մեր խորհուրդները եւ իր ճանապարհները լինեն մեր ճանապարհները։ Դարձի գալ նշանակում է փոխվել, զղջալ, վերադառնալ իրեն եւ նոր կյանք սկսել Քրիստոսի մեջ, որպեսզի մեր հավատքը լինի կենդանի եւ բարի գործերով արտահայտված։ Եվ Աստծո խոսքը մեզ խրատում է։ Եկեք այսօր լսենք Աստծո խրատը, լսենք Աստծո ձայնը եւ այդ խրատը ընդունենք մեր կյանքի մեջ, որովհետեւ այն որդիները, ովքեր լսում են Աստծո խրատը եւ ընդունում են խրատը, Աստված վարվում է նրանց հետ որպես որդիների։ Եվ խրատը տվյալ պահին խոսքը ասում է, հեշտ չի լսվում, հեշտ չի ընդունվում, բայց ովքեր որ վարժվում են խրատը լսելուն, ովքեր ամեն ժամանակ հնազանդվում են Աստծո ձայնը լսելուն ու կատարելուն, Աստված նրանց հետ որդիների պես է վարվում։ Եվ Տիտոս 2:12 խոսքում ասում է, Աստված խրատում է մեզ, որպեսզի մենք ուրանանք ամբարշտությունը եւ աշխարհիկ ցանկությունները եւ խոհեմությամբ, արդարությամբ եւ աստվածպաշտությամբ ապրենք այս աշխարհում։ Այո, հավատքով ստանում ենք մեր փրկությունը, հավատքով ստանում ենք հավիտենական կյանքը, սակայն մեր գործերը պետք է ցույց տան, արդյոք մեր հավատքը կենդանի է թե ոչ, արդյոք մեր հավատքը փառավորում է Աստծուն թե ոչ։ Եվ Հիսուսը խոսում է Մատթեոս 7:15 համարից կարող ենք նայել սուտ մարգարեների մասին, ովքեր գալիս էին գարան հանդերձներով, բայց ներքուստ հափշտակող գայլեր են։ Եվ 17 համար ասում են նրանց պտուղներից ճանաչեք նրանց։ Միթե փշերից խաղով են խաղում կամ տատասկից թուզ։ Եվ այնպես էլ ամեն բարի ծառ բարի պտուղ է տալիս եւ չար ծառ չար պտուղ է տալիս։ Հիսուսը նույնպես կարևորում էր գործերը, նույնպես կարևորում էր հավատքից բխող գործերը։ Արդյոք մեր գործերը փառավորում են Աստծուն, արդյոք մեր հավատքը կենդանի է, արդյոք մենք համապատասխանում ենք Աստծո տված այն չափանիշին, որ քայլիր սիրո մեջ, քայլիր հնազանդության մեջ, քայլիր ողորմության մեջ, բարի արա, բարի գործերով փառավորի Աստծուն, թե դեռ մեր սիրտը խստացել ենք եւ ընթանում ենք այն հին կյանքով, որ մինչեւ Քրիստոսը հանդիպել ենք։ Եկեք քնենք այսօր մեր սրտերը, եւ Դավիթն էլ չէր վախենում ու ամեն ժամանակ իր ընթացքի մեջ հոգեվոր կանգնում էր ու ինքնաքննություն էր անում։ Տեր, եթե սխալ ճանապարհով եմ գնում, խնդրում եմ ուղղիր իմ ճանապարհները, ուղղիր, որպեսզի գնամ հավիտենական ճանապարհների մեջ եւ այդ ճանապարհները չտանեն ինձ դեպի կործանում, այլ տանեն հավիտենական կյանք։ Ինչի եմ ասում ճանապարհները տանում են կործանում, որովհետեւ մեր սրտի շարժառիթները շատ կարեւոր են։ Ինչի համար ենք մենք դա անում։ Արդյոք անում ենք Աստծո փառքի համար, թե մեր եսի համար։ Արդյոք մեր ծառայությունը շարժառիթը եսասիրությունն է, թե հպարտությունն է, թե հակառակությունն է, թե այն մեծ սերն է Աստծո հանդեպ, որ մեզ ուղղորդում է գնալու մինչև վերջ եւ հաղթական լինելու Քրիստոսի առաջ։ Հիսուսը կարևորում էր պտուղները եւ Մատթեոս 5:43-48 համարներով Հիսուսը խոսում է հենց գործերի մասին։ Եվ սա մի փոքր հատված է Լեռան քարոզից եւ ուզում եմ կարդալ 43 համարից։ Լսել եք, որ ասվեցա, որ պիտի սիրես քո բարեկամին, քո ընկերոջը եւ պիտի ատես քո թշնամուն։ Բայց ես ասում եմ ձեզ, սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեզ ատողներին եւ բարի արեք ձեզ չարչարողներին եւ աղոթք արեք նրանց համար, ովքեր ձեզ չարչարում են, որպեսզի որդիներ լինեք Աստծո, որ երկնքում են։ Եվ եթե ձեզ սիրողներին սիրեք 46 համար, եթե ձեզ սիրողներին սիրեք միայն, ինչ մեծ բան եք անում, չէ՞ որ մաքսավորներն են նույն բանը անում։ Եթե միայն ձեզ բարև տվողներին բարև տաք, ինչ մեծ բան եք անում, չէ՞ որ մեղավորներն են այդպես վարվում, բայց դուք կատարյալ եղեք, ինչպես երկնավոր հայրն է կատարյալ։
կատարյալ չի նշանակում լինել անթերի, այլ կատարյալ նշանակում է տեսնել սխալը, եթե հայտնվել է սխալի մեջ, ապաշխարել եւ դուրս գալ սխալից, որովհետեւ մենք մարդիկ ամեն ժամանակ սխալվում ենք, կարող ենք անդադ ընկնել եւ վերկենալ, բայց երբ որ զղջացող սիրտ ունենք, ապաշխարող սիրտ ունենք, Տերը բարձրացնում է եւ մեզ առաջնորդում է իր ճանապարհների մեջ, նորոգում է մեզ եւ տալիս է հույս եւ առաջնորդում է մեզ իր ճանապարհների մեջ ուղղությունով քայլելու համար։ Կատարյալ լինել սիրո մեջ, որ մեր ընթացքը լինի սիրո ընթացք, որովհետև Հիսուսը այնքան մեզ սիրեց, որ այդ ընթացքը գնաց, չարչարանքների ընթացքը գնաց, այդ դժվարությունների ու նեղությունների միջով անցավ, ներեց աններելին, ովքեր իրան նեղացրեցին ու վիրավորեցին ու խաչեցին, ինքը ներեց, ազատ արձակեց, շնորհեց, բարձրացրեց, օգնեց եւ ինչպես Հիսուսն էր վարվում, եկեք մենք էլ որոշում կայացնենք, որ մենք ուզում ենք նման լինենք Հիսուս Քրիստոսին, նման լինենք ինչպես որդիներ մեր հորը։ Կատարյալ սեր նշանակում է սիրել առանց անկնկալիքի, ներել առանց նախապայմանների, ինչպես Հիսուս Քրիստոսը արեց։ Սա ցույց կտա, եթե մենք սա անենք, սա ցույց կտա մեր հավատքի կենթանի լինելը։ Եվ այս խոսքերը, որ խոսեցի, որ սիրեր քո թշնամուն, օրհնիր քեզանից օղին, սա գերբնական զորություն է պետք, որպեսզի մարդը կարողանա անել, որովհետև շնչավոր մարդը, Աստծուն չճանաչող մարդը, Աստծո սիրտը չճանաչող մարդը չի կարող հնազանդվել այս խոսքին։ Եվ այստեղ գալիս է մեզ օգնության Սուրբ Հոգին, որ Աստված ուղարկեց մեր կյանքերի մեջ, որպեսզի մենք զորանանք, որպեսզի մենք կարողանանք հաղթական կյանք ունենանք Քրիստոսի մեջ, հաղթական ընթացք ունենանք Քրիստոսի մեջ եւ հնազանդվենք Քրիստոսին մինչեւ վերջ։ Եվ առաջի Կորինթացիների 3:10 խոսքում ասում է, թող ամեն մեկը զգույշ լինի, թե ինչպես է կառուցում, որովհետև ոչ ոք դրվածից ավելի հիմք չի կարող դնել, քան դրված է։ Եթե որևէ մեկը այս հիմքի վրա կառուցի ոսկի, արծաթ եւ թանկարժեք քարեր, փայտ, խոտ, եղեք, այս ամենը փորձվելու է կրակով, խոսքը ասում է, դատաստանի օրը հայտնի է դառնալու։ Եվ թե ինչպիսին է յուրաքանչյուրիս գործը, կրակով է փորձվելու։ Եվ եթե մեկի կառուցած գործը մնա, նա վարձք կստանա, իսկ եթե այրվի, նա կփրկվի, թեկուզ եւ կտուժի, եւ ինքը կփրկվի, ինչպես կրակով անցած։ Այս խոսքերի մեջ տեսնում եք, որ Պողոս առաքյալը նույնպես կարևորում էր գործը, նույնպես կարևոր էր, թե ինչպես ենք շինում, ինչ հիմքի վրա ենք շինում, ինչի համար ենք մենք այդ ամեն ինչ անում։ Մեր շարժառիթները շատ կարևոր են։ Հիմքը Հիսուս Քրիստոսն է եւ այն խոսքը, որ մեր կյանքերի մեջ է ճշմարտության խոսքը։ Շինանյութը, ոսկին, արծաթը եւ թանկարժեք քարերը, փայտը, եղեգը, դա մեր կատարած լավ գործերը չեն, լավ աշխատանքը չի, լավ խոսքը չի, այլ մեր շարժառիթներն են, թե ինչ նյութով են կառուցում, դա մեր շարժառիթներն են։ Մեր համար ենք անում, թե Աստծո փառքի համար ենք անում, որ Աստված փառավորվի, թե մենք։ Եվ թող Աստված փառավորվի մեր ամեն գործերի մեջ։ Թող Աստված երևա մեր ամեն գործերի մեջ, մեր կյանքի մեջ, մեր փոփոխվող կյանքի մեջ, մեր պտուղները ցույց տան Աստծո փառքն ու իր զորությունը, որովհետև առանց Աստծո ոչինչ չենք կարող անել, ոչ կարող ենք պատղաբեր լինել, ոչ կարող ենք հնազանդության մեջ քայլել, ոչ կարող ենք սիրել ինչպես ինքն մեր սիրում։ Եվ այդ ամենը մեզ շնորհում է Սուրբ Հոգին, որ մեր մեջ է, մեզ օգնում ու զորացնում է, որ մենք թեկուզ եւ տկարանում ենք, թեկուզ եւ թուլանում ենք, նա մեզ զորացնում ու բարձրացնում է եւ նոր հնարավորություն է տալիս առաջ քայլելու։ Եվ եթե ինչ որ դատապարտություն է բարձրանում ձեր սրտերի մեջ, այս խոսքն եմ ուզում կարդամ Եբրայեցիների 6-րդ գլուխ 10 համարը, որ Աստված անարդար չէ, որպեսզի մոռանա ձեր աշխատանքը, ձեր կատարած գործը, որ անում ենք սուրբերին եւ ծառայում ենք սուրբերին եւ շարունակում ենք ծառայել։ Ամեն մեկս վարձք ունենք ստանալու մեր կատարած աշխատանքի համար։ Եվ մեր փրկությունը հավիտենական է եւ դա չի քննարկվում, բայց մենք ստանանք ամբողջական վարձքը, ոչ թե այրվի մեր գործը, այլ մենք ստանանք ամբողջական վարձքը, ինչպես Սարգիս եղբայրն է սիրում ասել։ Կողոսացիների 3:17 խոսքում Պողոս առաքյալը ասում է եւ ամեն բան ինչ էլ որ անեք եւ խոսքով եւ գործով Աստծո փառքի համար արեք։
գոհություն տալով Աստծուն եւ մեր Հորը։ Եվ ոչինչ չպահենք մեզ, ոչինչ չանձնավորենք, ոչինչ չվերագրենք մեզ, այլ ամբողջ փառքը տանք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Եվ այդ ամեն ինչը Պողոս առաքյալը շատ լավ էր հասկացել, նա իր ամբողջ եսը ընծայել էր Աստծուն, իր ամբողջ կյանքը տվել էր Աստծուն։ Եվ Փիլիպեցիների 7 գլխում խոսքը ասում է, որ ինքը Պողոս առաքյալը ամեն բան, ինչ որ իրան շահ էր, ինչ որ իր եսի համար օգուտ էր, ասում է խոսքը, որ ես աղբ եմ համարում, որ Քրիստոսին շահեմ։ Եվ իր միակ շահն ու նպատակը Քրիստոսին ծառայելն էր եւ նրա փառքը տարածել էր ամբողջ աշխարհով մեկ։ Հռոմեացիների 12:1-2 համարները ընծայման խոսքեր են, կյանքը նորից ընծայելու Աստծուն, կրկին ու կրկին ընծայվելու Աստծուն, մեր եսը դնելու զոհասեղանին, շարունակական գործընթաց է դա։ Եվ խոսքը ասում է, աղաչում եմ ձեզ եղբայրներ, Աստծո ողորմածությամբ, որ ձեր մարմինները որպես զոհ ներկայացնեք Աստծուն, ընդունելի պատարագ, դա է ձեր հոգևոր պաշտամունքը։ Եվ մի կերպարանվեք այս աշխարհքի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությունով, որ դուք ինքներդ քննեք, որն է Աստծո կամքը, բարին, հաճելին եւ կատարյալը, որ մենք անենք երկրի վրա, որ չառնենք աշխարհի կերպարանքը, այլ առնենք Քրիստոսի կերպարանքը մեր վրա, նմանվենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, քայլենք նրա նման, վարվենք նրա նման, գործենք նրա նման եւ այդ կարողությունը, զորությունը Աստված տվել է մեզ իր Սուրբ Հոգու միջոցով։ Աշխարհի կերպարանքը եւ Քրիստոսի կերպարանքը լրիվ տարբեր են, որտեղ աշխարհն ունի իր օրենքները, իր պահանջները, իսկ Աստծո պահանջները լրիվ ուրիշ են։ Աշխարհի պահանջներն են քանդիր, ջարդիր, ավերիր, փչացրու, սպանիր, իսկ Քրիստոսը եկել է, որ մեզ նորոգի, որ մեզ բարձրացնի, որ մեզ շինի ու կառուցի, որ մեզ նոր կյանք տա, նոր ընթացք Քրիստոսի մեջ։ Եվ այդ ամեն բանը ինչ էլ որ անենք Աստծո փառքի անունի համար անենք։ Հասանք Հակոբոս գլխին, որտեղ որ հենց խոսքը ինչի վրա որ կառուցել եմ իմ այսօրվա խոսքը, Հակոբոս առաքյալի թուղթը, ինչպես նաև Հովհաննեսի թղթերը, ինչպես նաև մնացած Տիտոսի, Տիմոթեոսի թղթերը հիմնականում եթե կարդում ենք ուշադիր ենք մոլորեցուցիչների դեմ էին, որ մարդիկ չմոլորվեն, որ մարդիկ ամեն ժամանակ սթափ լինեն, արթուն լինեն, որովհետև տարբեր մոլորեցություններ ա գալիս եկեղեցու մեջ, մարդկանց կյանքերի մեջ, եւ նման մոլորություններից էր, որ մարդը փրկված է, այո, հավատքով փրկված է, բայց կարևոր չի ինչ գործեր եմ անում, ինչ կյանքով եմ ընթանում, ինչպիսին է իմ պտուղները։ Մարդիկ ապրում էին մեղքի կյանքով, չնայած որ ապրում էին, չնայած որ հավատացել են Քրիստոսին։ Եվ Հակոբոս առաքյալը խոսում է 2 գլուխ Հակոբոս 2:14 համարում ասում են. Եղբայրներ, իմ օգուտն ինչ է, եթե մեկը ասի, թե հավատ ունի, սակայն հավատն արտահայտող գործ չունենա, միթե հավատը նրան կարող է փրկել։ 15. Եվ եթե մի եղբայր կամ քույր մեր կլինի կամ օրվա ուտելիքի կարոտ, եւ ձեզանից մեկը նրան ասի, գնացեք խաղաղության, տաքացեք եւ զգեստ հագեք, դուք չտաք նրանց անհրաժեշտ բաները, ինչ օգուտ է ձեզ։ 17 համարը, նույնպես էլ հավատքը, եթե գործեր չունենա, ինքնին մեռած են։ Տեսնում ենք այստեղ որպես գործ հոգատարությունը, որովհետև մարդիկ են բարձրացել, ովքեր այո հավատում էին, ովքեր փրկված էին, բայց անտարբեր էին Աստծո մարդկանց հանդեպ, անտարբեր էին եկեղեցու հանդեպ, անտարբեր էին եկեղեցու ընթացքի հանդեպ, բայց Հակոբոս առաքյալը ցույց է տալիս, որ մեր հավատքը ոչ միայն լինի ուղղակի բառ, այլ լինի կենդանի հավատք գործելով արտահայտված, եւ անտարբեր չլինենք մեր քրոջ ու եղբոր հանդեպ, եթե ինքը կարիքի մեջ է դժվարության մեջ է եւ չասենք այս խոսքի համաձայն գնացեք եւ տաքացեք կամ օրհնենք ու ասենք աղոթում ենք քո համար որ ամեն ինչ լավ լինի, այլ մենք ինչքան կարող ենք, ինչքան մեր հնարավորությունը ներում է, մենք մեզանից սպասվածն ու ակնկալածը, որ Աստված ուզում է որ մենք անենք այդ մարդկանց համար։ Եվ մեր եկեղեցին էլ հենց հիմա անցնում է դժվարությունների միջով եկեղեցի ընթացքի մեջ է շինարարության եւ այս խոսքը շատ տեղին է որ մենք անտարբեր չլինենք այս ընթացքի համար, այս շինարարության հանդեպ, որտեղ ամեն բան արվում է մեր համար, որ մենք լավ տեղում նստենք, լավ
բեմ ունենանք, որ ամեն ինչ արվում է մեր համար, որ մենք անտարբեր չլինենք այդ հոգսի հանդեպ, որովհետև մենք Քրիստոսի մարմին ենք, ամեն մեկս մի անդամ ենք Քրիստոսի մեջ, եւ Կորինթացիների խոսքը 12:25-26 համարում ասում է, որպեսզի մարմնի մեջ բաժանումներ չլինի, այլ անդամները միմյանց նկատմամբ նույն հոգսը ունենան։ Եվ եթե մի անդամ ցավում է, մյուս անդամներն էլ նրա հետ ցավում են, եւ եթե մի անդամ փառավորվում է, մյուս անդամներն էլ նրա հետ փառավորվում են։ Եվ եթե եկեղեցին հոգս է քաշում, եկեք միաբան մենք էլ օգնենք այդ հոգսը թեթևացնելու համար։ Մենք էլ կարողանանք մեր կարողության չափով ներդրում ունենանք այդ ընթացքի մեջ, այդ գործի մեջ եւ անտարբեր չանցնենք ու գնանք, կարծես թե դա մեզ չի վերաբերվում, այլ ամեն բան հենց մեզ է վերաբերվում, որովհետեւ եթե մեզ տրված էր, որ մենք կարող ենք անել ու չանենք, դա մեզանից Աստծուց պահանջվելու է։ Աստված պահանջելու է մեզանից, որ կարող ենք անել ու չարեցինք եւ անտարբեր անցանք։ Եվ եթե անտարբեր չենք անցնում, ցույց է տալիս, որ մենք ունենք կենթանի հավատ գործերով արդարացված։ Հակոբոս 2:21-25 խոսքերում խոսքը ասում է, որ Աբրահամի ու Ռախաբի մասին է խոսում, որ իրանք ոչ միայն հավատքով արդարացան, այլ իրենց գործերով արդարացան Աստծո առաջ։ 21 համարը խոսքը ասում է. Աբրահամը մեր հայրը, միթե գործերով չարդարացավ, զոհասեղանի վրա հանելով իր որդուն Իսահակին։ Եվ առաջի քայլը, որ Աբրահամը արեց, հնազանդվեց Աստծո խոսքին, հնազանդվեց Աստծո ձայնին եւ բարձրացավ լեռը, որպեսզի զոհաբերեր իր որդուն։ Աբրահամը լսեց Աստծո ձայնը եւ հնազանդվեց խոսքին։ Եվ այս հնազանդությունը Աստծո առաջ կատարյալ երկրպագություն էր, ընդունելի պատարակ էր։ Եվ Աստված Աբրահամին որպես բազմության մեծ հայր կարգեց, որ ինքը շատ օրհնված էր իր հնազանդության մեջ, իր որոշման մեջ, որ ինքը քայլեց հնազանդության ճանապարհի մեջ։ Եվ Հակոբոս 1:22-25 խոսքերը կարող են կարդալ, որ ասում է. խոսքը կատարողներ եղեք եւ միայն լսելով մի բավարարվեք, մոլորեցնելով ինքդ ձեզ։ Եվ շատ ժամանակ գալիս ենք, լսում ենք խոսքը, այո, այդ խոսքը մեր մեջ հավատք է առաջացնում, բայց խոսքը ասում է, որ մի բավարարվեք մենակ լսելով, այդ լսածը կատարեք ձեր կյանքերի մեջ։ Եվ ինչպես որ սերն է ցանվում հողի մեջ, բարեբեր հողի մեջ, այնպես էլ մենք լինենք այդ բարեբեր հողը, որ խոսքը գալիս է, որ թափանցի մեր կյանքերի մեջ եւ արմատ գցի աճի եւ պտուղ տա եւ այդ պտուղները փառավորեն մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ 23 համարը, քանի որ խոսքը լսողն ու չկատարողը նման է մի մարդու, որ հայելու մեջ ակնապիշ դիտում է իր սեփական դեմքը։ Հայելին հենց Աստծո խոսքն է, որտեղ մենք տեսնում ենք մեզ, մեր ներսը, մեր իրավիճակները, տեսնում ենք, թե ով ենք մենք Քրիստոսի մեջ։ Եվ չանցնենք անտարբեր, երբ որ տեսնում ենք մեզ, այդ չանցնենք անտարբեր, այլ թույլ տանք, որ այդ խոսքը գա ու փոխի մեր կյանքը։ Այդ խոսքը ինչի համար դուրս է եկել, գնա ու կատարի մեր կյանքերի մեջ, որպեսզի անպտուղ չլինենք, այլ Աստծո առաջ պտղաբեր լինենք։ Եվ կարող ենք պտղաբեր լինել նաև չար պտուղներով, բայց այդ չար պտուղները չեն փառավորի Աստծուն։ Թող մեր պտուղները լինեն բարի պտուղներ, Աստծուն փառավորելու համար։ 24 համարը ասում է խոսքը, նայելով տեսնում է իրեն եւ անցնում գնում է անմիջապես եւ մոռանում է, թե ինչպիսին է ինքը։ Իսկ ով աչքերը հառած է ազատության կատարյալ օրենքի մեջ եւ հարատևում է դրա մեջ, նա ցրված լսող չի լինում, այլ գործ կատարող, նա իր արածի մեջ երանելի կլինի։ Ազատության կատարյալ օրենքը դա Աստծո խոսքն է, մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանը, որտեղ մենք թափանցելով գտնում ենք ազատություն, գտնում ենք ուրախություն, գտնում ենք խաղաղություն, գտնում ենք մեղքերի թողություն, գտնում ենք մեր հարցերի պատասխանը եւ այս ամենը բերում է մեր կյանքերի մեջ ազատություն եւ եթե ուզում ենք ազատ լինել ու ապրել կյանքի երկրի վրա ազատ կյանքով եւ էլ ավելիով մենք պետք է թափանցենք Քրիստոսի խոսքի մեջ, պետք է թափանցենք Քրիստոսի մեջ, ավելի ճանաչենք նրան, ձգտենք ավելի մոտենալ նրան, ավելի փափագենք նրան նմանվելուն, ավելի ցանկանանք խոսքը մեր համար բացահայտվի, խոսքը մեր համար դառնա պտուղ,
արդյունավետ եւ անարդյունք չլինի մեր ամեն ծառայությունների գալն ու գնալը, Աստծո խոսքը լսելը, այլ արդյունք ունենա, պտուղ ունենա, գործ ունենա եւ դա ցույց կտա մեր կյանքի կենդանի հավատքը, որ մենք ունենք կենդանի հավատք ու մեր գործերը թող փառավորեն մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Այս խոսքերը կարդալուց կարող ենք նկատել երկու տիպի մարդկանց։ Մարդիկ, ովքեր լսում էին ու կատարում էին, մարդիկ, ովքեր լսում էին ու անտարբեր էին անցնում, տեսնում էին իրենց ու անտարբեր էին անցնում։ Եկեք մենք նմանվենք այն մարդկանց, ովքեր լսում էին ու կատարում էին, ովքեր թափանցում էին ու խորանում էին Աստծո խոսքի մեջ։ Ղուկաս 6:47-49 համարներ։ Ամեն մարդ, ով ինձ մոտ է գալիս եւ լսում է իմ խոսքերը եւ կատարում է, դրանց ցույց կտամ, թե ում է նա նման։ Նա նման է տուն շինող այն մարդուն, որ հողը փորեց եւ խորացրեց, եւ հիմքը դրեց ժայռի վրա։ Եվ հեղեղները բարձրանալու ժամանակ գետը զարկեց տանը եւ չկարողացավ շարժել այդ տունը, որովհետեւ հիմքը շատ ամուր էր դրված։ Իսկ ով իմ խոսքերը լսում է եւ չի կատարում, կնմանեցնեմ մի մարդու, ով առանց հիմքի տուն է շինում։ Եվ գետերը զարկում են, իսկույն փուլ է գալիս եւ այդ մարդու կործանումը շատ մեծ է լինում։ Եկեք հիմա այսօր մեր որոշումը կայացնենք, որ մենք պետք է մեր հիմքը դնենք Հիսուս Քրիստոս ժայռի վրա եւ այդ հիմքը խորացնենք, որ ավելի ամուր եւ հաստատուն լինենք Քրիստոսի մեջ, որովհետեւ ամեն ժամանակ կարող են մեր դեմ դուրս գալ տարբեր փոթորիկներ, տարբեր դժվարություններ եւ այդ գետը երբ որ գա հարվածի մեզ եւ այդ փոթորիկը երբ որ բարձրանա մեր դեմ չկարողանա շարժել մեր հավատքը եւ մեր հավատքը կառուցված լինի Հիսուս Քրիստոս ճշմարիտ խոսքի վրա, որովհետև դա ամուր հիմք է մեզ համար եւ մեր հոգեվոր կյանքը պատերազմ է եւ երբ որ մենք պատերազմում ենք թշնամու դեմ, մենք պետք է ամուր կանգնած լինենք Քրիստոսի մեջ, սպառազինված Քրիստոսի ամեն սպառազինություններով եւ ամեն ժամանակ դեմ կանգնելով թշնամուն, երբ որ մենք արթուն չենք, երբ որ մենք սթափ չենք, երբ որ ուշադիր չենք, երբ որ չենք հասկանում ինչ ճանապարհների մեջով են գնում, դառնում ենք խոցելի եւ թշնամին կարողանում է ինչ-որ հաղթություններ ունենալ մեր կյանքի մեջ։ Իսկ երբ որ մենք կանգնում ենք ճանապարհի կեսին, թեկուզ եւ չենք էլ հասկանում ինչ ճանապարհի մեջով ենք գնում, կանգնում ենք եւ մենք ուշքի ենք գալիս. Տեր, արդյոք ես գնում եմ ճիշտ ճանապարհով։ Տեր, արդյոք ես ինչ որ անում եմ քեզ հաճելի է, քեզ ընդունելի է, դու գոհանում ես, դա երանելի է, երբ որ դու լսես Աստծո ձայնը ու կատարես Աստծո խոսքը, հնազանդվես Աստծո խոսքին, որ մեր կյանքի ընթացքը, մեր հոգևոր ընթացքը, երբ որ մենք շինում ենք ու կառուցում ենք, դա լինի հնազանդության մեջ, դա չլինի մեր սխալ շարժառիթների հիմքի վրա, որը կքանդվի եւ չի մնա հաստատ։ Դրա համար այսօրվա խոսքը հենց սրա համար էր, որ մենք կառուցենք Հիսուս Քրիստոս ճշմարիտ հիմքի վրա, Աստծո փառքի համար ամեն բան անենք, որ ոչինչ չպահենք մեզ, ոչինչ չվերագրենք մեզ, որ մեր ընթացքը լինի սիրո ընթացքը, Աստծո հնազանդության ընթացքը, որ չգնանք նախանձից ու հակառակությունից դժտված, չծառայենք Աստծուն այդ շարժառիթներով, այլ հնազանդության մեջ բերենք մեր անձերը, խոնարհեցնենք մեր անձերը, լսենք Աստծո ձայնը եւ կատարենք Աստծո խոսքը եւ այդ խոսքը, որ հիմա դուրս է գալիս, չխստացնենք մեր սրտերը, այլ բացենք ու թույլ տանք, որ այդ խոսքը ինչի համար դուրս է եկել գնա ու կատարի եւ ամեն այդ խոսքը մեր կյանքի մեջ պտուղ ունենա, արդյունք ունենա, որը ցույց կտա մեր կյանքի կենդանի հավատք ունենալը, որ մենք կենդանի հավատացյալներ ենք, շարժվող հավատք, կենդանի հավատք նշանակում է շարժվող հավատք, գործող հավատք, շնչող հավատք, որովհետև Քրիստոսի մարմինը հենց կենդանի է եւ մենք էլ Քրիստոսի մարմնի անդամներն ենք եւ մեկս մեկիս համար հոգ տանենք։ Եթե մի մարմին է ցավում, անդամները եկեք միաբանվենք ու օգնենք այդ մարմնի տկարությանը, որպեսզի ինքը բարձրանա եւ անտարբեր չլինենք միմյանց նկատմամբ, անտարբեր չլինենք Աստծո նկատմամբ։ Ինչի եմ ասում Աստծո նկատմամբ, որովհետև դա հենց Աստծուն է վերաբերվում։ Եթե սիրում ենք մեկս մյուսին, նշանակում է սիրում ենք Քրիստոսին։ Եթե մենք հոգ ենք տանում միմյանց համար, նշանակում է, որ մենք հոգ ենք տանում, հենց ծառայում ենք Քրիստոսին։ Եթե խոսքն էլ է ասում
Եթե եկաք ու ինձ այցելեցիք, բանտում է, ինձ հագցրեցիք, ինձ կերակրեցիք, խոսքը ասում է, ինձ արեցիք, իմ համար արեցիք, եկեք միմյանց համար հոգ տանք եւ անտարբեր չլինենք մեկս մյուսի նկատմամբ, միմյանց համար աղոթենք, իրար բարձրացնենք, իրար չգցենք, իրար օգնենք, որովհետեւ հենց Քրիստոսը մեզ բարձրացնում է, մեզ օգնում է, իր ձեռքը մեկնած է ամեն ժամանակ մեզ բարձրացնելու համար եւ մենք մեր ձեռքերը մեկնենք Քրիստոսին, որպեսզի նա մեզ ամեն ժամանակ բարձրացնի ու զորացնի։ Եվ Աստված հավատարիմ է։ Հավատարիմ է մեզ օգնելու ու ներելու համար։ Եվ մեր սիրտը բացենք Քրիստոսի առաջ եւ բերենք մեր շարժառիթները, մեր մտքերը, մեր խորհուրդները, ամեն բան Աստծո առաջ բերենք եւ որոշում կայացնենք, որ Տեր ես ամենը ինչ անելու եմ քո փառքի համար եմ անելու։ Դու փառավոր ես Հիսուս իմ կյանքում, իմ ընտանիքում, իմ եկեղեցում, իմ կատարած ծառայության մեջ դու փառավոր ես։ Եվ եթե խոստովանենք Հովհաննես Առաքյալը խոսում է առաջի գլուխ 9 համարում, եւ եթե խոստովանենք մեր մեղքերը, հավատարիմ է նա եւ արդար ներելու եւ մաքրելու մեզ ամեն անիրավությունից։ Եվ այսօրվա խոսքը ոչ թե դատապարտության համար է, այլ այս խոսքը նրա համար է, որ Աստված մաքրի մեզ ամեն անիրավությունից, որ մենք գտնենք մեզ այս խոսքի մեջ եւ թույլ տանք, որ Աստծո խոսքը Աստված գա ու մաքրի մեր սրտերը, մաքրի մեր շարժառիթները, մեր ընթացքը ուղղության մեջ քայլելու համար։ Եվ եկեք այսօր որոշենք թափանցել ազատության կատարյալ օրենքի մեջ, թափանցենք Հիսուս Քրիստոս խոսքի մեջ, որպեսզի գտնենք ազատություն, որպեսզի գտնենք մեղքերի ներում, որպեսզի գտնենք սեր եւ քայլենք Քրիստոսի մեջ, ազատության մեջ քայլենք եւ ազատ լինենք ամեն գերությունից ու կապանքներից։ Եվ այս ամենը անողը մեր համար, մեր կյանքերի մեջ մեր սիրող հայրն է, մեր ներող հայրն է, հայր, որ խրատում է իր որդիներին։ Եվ եթե այս խրատը լսող ենք ու ընդունող ենք, եւ ոչ միայն այս խրատը, ամեն ժամանակ խրատի խոսքեր է լսվում այստեղից եւ Աստծո խոսքն էլ, երբ որ մենք ընթերցում ենք, խրատ է մեզ համար, որ մենք լսենք ու կատարենք, որ մենք լսենք ու ընդունենք, կարդանք ու այդ խոսքը իրականացնենք մեր կյանքերի մեջ։ Եվ Հիսուսը չի ուզում ոչ մեկի կործանվելը, որպեսզի չգնանք այն չար շարժառիթներով, որ ասեցի, նա չի ուզում, որ մենք գնանք այդ չար շարժառիթների մեջ, նա չի ուզում, որ մենք գնանք դեպի կործանում, այլ ուզում է մեր դարձի գալն ու ապաշխարելը։ Նա ուզում է մեր կյանքի մեջ տեսնի կենդանի հավատք, գործերով արտահայտված հավատք։ Եվ Աբրահամը հենց կենդանի օրինակ էր հնազանդության, կատարյալ հնազանդության։ Ռախաբը, որ հեթանոս անհավատ էր, բայց երբ որ տեսավ լրտեսներին, հավատաց ու հնազանդվեց Աստծուն եւ օգնեց այդ լրտեսները դուրս գան այդտեղից եւ դա արդարություն համարվեց նրան եւ նրա ամբողջ Գերտաստանը փրկվեց։ Նրա ամբողջ Գերտաստանը փրկվեց եւ այսօրվա քո ընդունելու Աստծո խոսքը միայն քո համար չի, այլ քո Գերտաստանի համար է, որովհետեւ եթե քո ընտանիքը, քո անդամները տեսնում են քո կյանքի փոփոխությունը, իրանք տեսնում են, որ դու ուղղակի չես գնում եկեղեցի ու գալիս, ուղղակի չես աղոթում կամ կարդում, այլ արդյունք են տեսնում քո կյանքի մեջ, իրանք էլ են ուզում գան դեպի այդ լույսը եւ Աստված թող լուսավորի ամեն մեկից, որ մենք լինենք լույսի որդիներ երկրի վրա եւ աշխարհը տեսնի այդ լույսը եւ գա դեպի այդ լույսը, աշխարհը տեսնի մեր բարի գործերը եւ գա դեպի այդ Աստծուն եւ լինենք կատարյալ Քրիստոսի մեջ, լինենք կատարյալ Քրիստոսի սիրո մեջ, որովհետեւ կատարյալ սերը մաքրում է մեղքերի շատությունը։ Հիսուսի սերը անշահախնդիր սեր էր եւ այդ սիրով էլ մենք էլ եկեք իրար սիրենք անշահախնդիր սիրով եւ այս խոսքը կարդացինք որ երբ որ բարև ենք տալիս մեր ովքեր մեզ բարև են տալիս այդպես չվարվենք որ այլ վարվենք Քրիստոսի նման վարվենք Քրիստոսի նման սիրով թեկուզ եւ արհամարում են թեկուզ եւ չեն ընդունում թեկուզ եւ չեն էլ մոտենում բայց դու վարվի նրա հանդեպ Քրիստոսի սիրով թեկուզ եւ անիծում են քեզ թեկուզ եւ չարախոսում են քեզանից սա Հիսուսի խոսքերն են ես չեմ ավելացնում դու օրհնի ու իրանց համար բարեխոսություն արա եւ այս զորությունը Աստծոց է եւ սա հնազանդություն է Աստծո խոսքին եւ սա գործ է Աստծո առաջ եւ օրհնված ու ընդունելի պատարագ է Հիսուս Քրիստոսին եւ երանելի է նա ով լսում է Աստծո խոսքերը եւ կատարում է եկեք գանք Աստծո առաջ
Եվ մեր սիրտը դարձենք Աստծո խոսքի առաջ եւ մեր շարժառիթները ուղղենք Աստծո առաջ եւ վերանայենք մեր հավատքը, ինքնաքննություն անենք, ամեն ժամանակ ինքնաքննությունով զբաղվենք։ Տեր, որն է իմ շարժառիթը, ես քայլում եմ քո ճանապարհների մեջ թե ոչ, իմ պտուղները, ինչպիսի պտուղներ, բարի պտուղներ, թե չար պտուղներ։ Եվ եթե չար պտուղները Տեր խնդրում եմ մաքրիր այդ ամենը ինձանից եւ օգնիր, որ քայլեմ հնազանդության մեջ, օգնիր, որ իմ ընթացքը լինի սիրո ընթացքը, որ ես քայլեմ ուղղության մեջ, իմ աչքերը նայեն դեպի ուղիղ։ Եկեք մեր սիրտը բացենք Աստծո առաջ եւ սղճումով մոտենանք Աստծուն, թեկուզ եւ ընկել ենք, թեկուզ եւ սխալվել ենք, թեկուզ եւ մեղանչել ենք, թեկուզ եւ Աստծուն չենք փառավորել եւ ինչ որ բաներ պահել ենք մեզ, եկեք ամբողջ փառքը այսօր տանք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որովհետեւ առանց նրա ոչինչ չենք կարող անել, առանց նրա կչորանանք եւ չենք լինի այլևս, այլ նա է մեզ կյանք տվողը, նա է մեզ օգնողը, նա է մեզ զորացնողը եւ կարողություն տվողը Սուրբ Հոգու միջոցով, որպեսզի հնազանդվենք իր խոսքին ու իր ձայնը լսենք ու կատարենք այդ խոսքը մեր կյանքերի մեջ։ Հիսուսի